Բար Մարուկյան, եթե հատուկ քչական ծառայությունը չմերժեր, այսինքն հանցավորություն տեսներ եւ գործ հարուցեր, ինչ պետք է լիներ ձեր կարծիքով, այսինքն պետք է գային այստեղ պատգամավորների անձեռնմխելիության, հարց դնեին նրանց կալանավորին, ինչ պետք է լիներ, եթե հակառակ այլ տարբերակով ընթանար եւ երկրորդն էլ կցանկանայի անդրադառնալ երեք կապանում տեղի ունեցածին, իշխանական թիմում ասում են, որ իրավաչափը ոստիկանության գործողությունները, գիտենք մամուլում հրապարակումներ կային, որ ծեցվել են ոստիկանական բաժանմունքում, ձեր գնահատականը երեք կապանում տեղի ունեցածի, շնորհակալություն։ Ուրեմն ՀԿՑ-ի հաղորդակցության վերաբերյալ մանրամասն իրավական գնահատականը տարածված է, հուսով եմ ստացել եք։ Տեսեք, մենք կարծում ենք, որ գործը պիտի քննվեր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի ոչ թե 118-րդ հոդվածի համատեքստում, այլ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի համատեքստում, որը խոսում է հասարակական կարգը խախտելու խուլիգանության մասին է խոսքը գնում, այնտեղ տարբեր մասեր կան, մանրամասն ներկայացրել են, եւ կալանավորել բան, դրանք գործով փուլեր են, որոնք որ նախաքնության մարմինն է գալիս այդ եզրակացության, բայց այն, որ պետք է հարուցվեր այս մասով, քննություն գնար, հետո թե ինչ կպարզվեր դրա արդյունքում, ես չգիտեմ, կպարզվեր պետք է գալ խորհրդարան, անձեռնմխելիությունից զրկելու հայց հարուցել, գլխավոր դատախազի կողմից թե ոչ եւ այլն, այդ ապագայի խոսակցություններ են, բայց այն, որ սխալ ուղղությամբ այս սկզբանը գնացել, որ փակվի գործը, կոչկվի, դա միանշանակ է, թե աբար պետք է նախ պետք է հարուցվեր այդ հոդվածով եւ քննություն տարվեր, հիմա դա չի արվել, օրինակ նախկինում ինչ էր լինում, նախկինում հարուցում էին այդ հոդվածով ու հետո կարճում էին, հետո ասում էին չկա անցակազմ, նոր Հայաստանում չի հարուցվում ուղղակի, սա նորմալ է, առողջություն բոլորին, հոտավես տենց, կամ դիմակ կրեք, հիմա կապանի դեպքերի հետ կապված, ես երեք դատապարտել եմ կապանում ոստիկանության բռնությունները եւ ասել եմ, որ մենք հերթական ձեռբերում ենք ջուրը լցնում, ինչ նկատի ունեմ, գոնե վերջին 3 տարիների ընթացքում նկատի ունեմ 17, 18, 19, 20 թիվը նորենք սկսեց, չէ, գոնե վերջին 3 տարի պլյուս մինուս ոստիկանությունում բռնությունների մասին հրապարակային հաղորդագրություններ չունենք, մենք սա ստուգել ենք, վերջին բռնությունները եղել են 16 թվականին, ցցում բռնությունները, հիմա եթե ինչ-որ մեկը բերման է ենթարկվել, որի նկարներից առերևույթ երևում է, որ այդ մարդը խոշտանգման է ենթարկվել կամ արժանապատվությունը նվաստացնող անմարդկային վերաբերմունքի, ինչը արգելված է մեր սահմանադրությամբ, մարդու իրավունքների հիմնազացությունների պաշտպանության եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածով, խոշտանգումների կանխարգելման կոնվենցիայով, բոլոր փաստաթղթերին մենք միացած ենք, սա միանշանակ է, եւ այս մասով ոչ թե պիտի ծառայական քննություն լիներ երեք պայթարություն, այլ անմիջապես քրեական գործ պիտի հարցեր ԵԿՑ-ում, ինչը դեռ չի արվել, այս մասով առերևույթ ես տեսնում եմ, որ կա հանցագործություն եւ պիտի այդ մասով քննություն գնա, եւ Հայաստանում մարդկանց ինչ հանցագործության կասկածանքով էլ որ ուզում է բերման ենթակազմ լինեն, որևէ պարագայում չի կարելի կոմպրոմիսի գնալ խոշտանգման անմարդկային վերաբերմունքի դեպքերով, դա ուղղակի երկիրի վարկանիշը, չեք պատկերացնի ինչ ձևիա յետքում, չեմ ասում այդ մարդու վիճակը ու որ այդ օրն են գցել, հիմա իշխանական պատգամավորն ասում են իրավաչափա, բան չունեմ ասելու, բնականաբար ես արդեն այն ինչ որ տեղի ունենում ես մեր վերջին դեպքերից հետո էլ, բան հետևություններ են կանում, պարզա որ պիտի ասեմ իրավաչափ, այսինքն մարդիկ կորցրել են պատճառահետևանքային կապը իրանց հայտարարությունների եւ արժեքների հրճակած իշխանության գալու ճանապարհի եւ տեղի ունեցողի հետ, այսինքն այդ պատճառահետևանքային կապում խզում կա, հասկանում եք ինչա տեղի ունեցել, մարդիկ մոռացել են իրանք ինչի համար են իշխանություն, իրանք նրա համար են իշխանություն, որ Հայաստանում չլինի կոռուպցիա, չլինի խոշտանգում, չլինի թալան, չլինեն մոնոպոլիաներ, չլինի խնամիծանոթ բարեկամ, չլինեն թայֆայաբազություններ, դրա համար է եղել հեղափոխությունը, կան թվարկեմ երկու ժամ էլ ասեմ թե ինչի համար, հիմա մենք տեսնում ենք, որ այդ բոլոր ուղություններով մենք ունենք ռեգրեսներ, այսինքն պատճառահետևանքային կապը խզվել է իշխանության գալու եւ հետո այդ նույն սկզբունքներով շարունակելու գործը, թե մարդը կարա բռնությունը արդարացնի, էլի խոսակցություն չկա այդ մարդկանց հետ, ինչ պետք է խոսանք,